Բարիերեկո սիրելի հյուրեր, հանդիսատե սիրելի հեռուստատեսող Շանթի եթերում վիտամինակումն է։ Ես ունեմ հրաշալի հյուրեր, որ ուզում եմ ձեզ ցանոթացնել նրանց հետ եւ այսպես բարձր ծափարություններ եմ ակնկալում, որտեւ այստեղ յուրահատուկ հյուր ունենք այսօր՝ շոումեն, ակտեր, заслуженный артист России Կարեն Ավանեսյան։ Добрый вечер. Բարիերեկո ձեզ։ Добрый вечер, բարիերեկո սիրելի հայեր։ Мы очень рады, что вы в Армении. Спасибо. И что вы у нас в гостях. Честно говоря, я не в гостях, я на родине у себя, я у себя дома. Если, может быть, это канал, чем хосом хайерин, байсам мы бан хасканом им. Если мы хайериник, то я сам мы амкам гале семстех, тарим мы ирек чорс хинг амкам гале семстех. Вот в этом году я в пятый раз, поэтому я у себя дома, но в гостях передачи «Витамин Клуб», чему очень рад. Мы тоже очень рады. А можно я по-армянски буду говорить? Пожалуйста, конечно. А я иногда кеса хайерин, лузе котратило, байс хайерин, а потом харабах и лузов. Карели, а цаво. Харабах и лузов, а мы не шкарели, а мы Я это знал. Ուտիմա Հայաստանում եք, իսկ այս անգամ ինչ դեզ բերել Հայաստանին, շատ հետաքրքիր է։ Я приехал просто отдохнуть и рад, что благодаря моим друзьям замечательным я оказался на съемке вашей передачи. Вообще у меня интересная ситуация в моей жизни происходит. Ага. Вот я недавно выступал в Юрмале, может быть мне встать так, чтобы я... А давайте на сцену, давайте, пожалуйста. Давайте я выйду на сцену, да так будет лучше. Я как-то оборудую мелод. Гарикджан, у меня произошла интересная история. Я только что летом снялся в Юрмале, и ведущий меня объявил самый узнаваемый юморист России. Ну, видимо, имел в виду мои специфические внешние данные. Экзотика для России. Ашка слюс, сейчас. Я недавно приезжаю в Ереван. В мае месяце гуляем по Еревану, и вдруг я заметил, меня как-то не так узнают здесь, как, скажем, в Москве. Мне стало обидно, все-таки им Гайриникаса, моя родина. А жена у меня Лина Аканская, она говорит, Карен, не обижайся, все нормально. Это Ереван, родина твоих двойников. Я действительно в этом не сомневаюсь, потому что вот сколько раз, вот куда я не приезжаю, все время у меня бывают интересные случаи. Вот в Армении не сразу узнали, зато в Туркмении меня моментально узнали на базаре. Я гуляю по Ашхабадскому рынку, ищу дыню для новогоднего стола, и вдруг меня кто-то окликнул. «Эй, Аварисян, ты мой самый любимый артист, только тебе доверяю, больше никому не доверяю. Иди сюда, 5 минут охраняй мои дыни». Ну, доверие надо как-то оправдывать. Я стал за прилавок. Охраняете дыни, какая-то женщина проходит, так внимательно меня посмотрела, говорит, «Эй, какая молодец! Вечером по телевизору выступает, днем дыни торгует, деньги ему мало!» Ну, ой, у меня есть один друг хороший, кяварский армянин, удивительный парень, у Тохмогу Расуменели, и он очень любит ездить с семьей за границу, в Италии. Мы стоим в музее, а Хачик, он, как все мы армяне, эмоциональный. Дзеркерова хосум. Он руками разговаривает, и мы стоим рядом с вазой 14 века. И Хачик что-то сказал. Саватарым каренджам, бац! Разбивает эту вазу 14 века в дребезги. И только армянин мог добавить. На счастье. Это не конец. Это начало.
К нему подбегает смотритель музея. Сеньор, мама мия, что вы сделали, сеньор? Это ваза 14 века. Вы знаете, что Хачик сказал? Это правда ваза 14 века? Да, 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 14 века. Ой, слава богу, я испугался, думал, новое. Ну, вообще, я вам скажу, ой, одну историю пока не забыл. Моя Моркур, она из Карабаха приехала. Очень такая, знаете, живая женщина. Она сам юмор. Меня попросили после съемок, с нами снимался один парень из Российского университета дружбы народов, КВНщик черный, африканец. И надо было его отвезти домой, чтобы на него не напали скинхеты. К сожалению, в Москве это иногда бывает. И вот мы сидим в машине, негр сидит здесь, ночь, темно, его не видно. Здесь сижу я. По дороге мы заезжаем за моей Моркур, которая садится здесь, ее сын тут. Моркур не может понять, почему там свободно, но Карен туда не садится. Она толкает меня, как Тарадегнаэлем, Мексистегенсарагнанестендевелинчес. Прямо сидим, как селедки в бочке. И едем. И вдруг через 10 минут в темноте из тишины раздается голос. «Спасибо большое! Я уже приехал!» «Моя тетя, вы я с 20-го!» И тут в темноте она увидела белые зубы. Негр говорит, «Вы знаете, здесь я сижу!» Моркур говорит, «Ой, извините, пожалуйста, темно было, я вас не видела!» Потом Моркур понимает, что она сказала что-то не то, что она обидела его. Она говорит, «Ой, извините, пожалуйста, я просто, наверное, не то сказала. Скажите, а вы тоже с Кареном выступаете?» Он говорит, «Да, я с Кареном выступал в программе». «И вас тоже мы увидим по телевизору?» Негр ответил гениально. Он сказал, «Обязательно увидите, если темно не будет». Ну, Германия, Америка, везде, везде наши армяне всегда есть, всегда встречаешь. В Грузии я как-то был, и мы с друзьями авлабарские армяне хинкали пошли кушать, туда-сюда поехали. И вдруг я говорю, ребята, жаманак чунем, времени очень мало, надо зайти в парикмахерскую побриться, я забыл электробритву. Они говорят, Карен Джан, кизнаман хура екель, такой гость приехал. Парикмахер сам придет, в гостиницу тебя побреет. Ровно 16:00. Приходит парикмахер, дядя Сандро. Я говорю, дядя Сандро, успеете меня быстро побрить? Он говорит, конечно, успею, геноцвали, все будет нормально, ложись. Я лег. Он начал меня брить, великолепно побрил. Я говорю, дядя Сандро, но это первый случай в моей жизни, когда меня бреют лежа. На что дядя Сандро сказал, а что делать, геноцвали, ты тоже первый живой, кого я в жизни брею. Но в отличие от того концерта в Тбилиси, здесь витамин-клубе, я чувствую себя живее всех живых, чего и всем вам желаю. Шнагарцун. Огромное спасибо. Спасибо, Гаруза. Спасибо. Шнагарцун шат. Шнагарцун здесь. Барсел Цапаре, Кирюк. Шат танкюр мэ самар, ев шнагарцун. Рашали паатмусун нэри амар. Karen Avanesyan! Մենք ձեզ ցանկանում ենք ամենալավ հանգիստը, որ մարդ կարող է իր կյանքում ունենալ Հայաստանում, Երևանում։ Իրոք ամենալավ հանգիստ ենք ձեզ ցանկանում, իսկ հիմա նստեք, հանգստացեք և վայելեք։ Շատ ուրախ ենք, որ այստեղ եք եւս մեկ անգամ ասում եմ։ Karen Avanesyan, ձեր ծափարությունները։ Այսօր շատ հետաքրքիր հյուրեր ունենք, շատ հետաքրքիր թեմա, շատերին անծանոթ, բայց բոլորի համար 100% հետաքրքիր լինելու, ուրեմն Ձյոսին Մոն Սյորին Ռյու Ֆեդերացիա, բարի երեկո ձեզ։ Ֆեդերացիայի հիմնադիր, նախագահ, Սևգոտի 5-րդ դան, մանկավարժական գիտությունների տեխնացու, դոցենտ Շիհան Գևորքյան Վարդան, բարի երեկո։ Սևգոտի առաջին դան, ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի կարատեի դասախոս Վրույր Մխիթարյան։ Ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի կարատեի դասախոս Գրիգորյան Արմեն։ Բարի երեկո ձեզ։ Ինչպե՞ս եք։
Շատ լավ։ Այստեղ նաև մարզիկ ունենք, ինչպես տեսա։ Այո, մենք այստեղ մարզիկ ունենք։ Ուրեմն մեր մարզիկը, ճիշտ ասած, իմ տղան է։ Ահա։ Որը մարզում է իր հոր մոտ արդեն 12 տարի, 13 տարի նույնիսկ։ Շատ էժանով է, ես հասկանում եմ իր վրա նստում դրա համար։ Ճիշտ ասած, Էրիկ այս տարի շատ մեծ նվաճում է ունեցել։ Ահա, որտեղ։ Սեպտեմբերի 14-ին Տոկիոյում կայացած Յոսիմոն Ոչի աշխարհի առաջնությունում 16-17 տարեկան ավակ պատանեկան տարիքում բացարձակ քաշային կարգում նվաճել է աշխարհի չեմպիոնի կոչումը։ Եկեք ծափարենք։ Բրավո։ Որակավորվել է Սև Գոտի երկրորդան անձամբ մեծ վարպետի կողմից։ Բրավո, բրավո։ Խնդրում եմ պատմեք կոնկրետ հենց այս մարզաձևի Ձյոսինմոն Սյորին Ռյու։ Առաջին անգամ եմ ես ինքս լսում, ինչիա որ ես երբեք չեմ լսել օրինակ։ Կկարող շատ իր չեմ եղել, թե ինքը իրոք է։ Դա մեր համեստությունից է երևի, որ չեք լսում ես մասին։ Բայց արջկա, բայց ինչն ասած, մենք չենք սիրում անընդհատ մեր մասին խոսել։ Չէ, եթե կարծեք մնացած ֆեդերացիաները փողոցում ասես կալմեն ասում են բադմինտոն, օրինակ։ Կարտե դոբա։ Ես սիրով ներկայացնեմ ինչ է նշանակում Ձյոսիմոն։ Ձյոսիմոնը Հայաստան մուտքի է գործել 1989 թվականին, երբ որ վերածվեց կարատեի արգելքը, քանի որ կարատեն քրեորեն հետապնդվում էր 1983-ից 89 թվականներին։ Ահա։ ԽՍՀՄ մինիստրների խորհրդի նախագահ Երամանով քրեական օրենսգրքում պատժում էին կարատե պրոպագանդող եւ տարածող մարզիչները։ Ինչի համար, բայց ինչ էր։ Դա կապված էր տարբեր տեղերում որոշակի սկանդալային ծեսկրտուկների, կռիվների հետ, որը այս ժամանակ կրոննել էին արգելում, ես հիշում եմ, կարող է նաև կարատիստերը ինչ-որ բան։ Ինչ-որ միտեղ աղանդներ կային, աղանդներ կային։ Խավատում է կարատեին, բան, ես ինձ բան եղել։ Դե արգելել են անգամից։ Այսօր կարատեն որպես մարզաձև դասավանդվում է ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում, շատերը կարատեն պատկերացնում են ոդկով հարված, նույնիսկ մի օր մեկը ինձ ասում է՝ դուք կարատեն ինչ է կանում, քաց եք տալիս։ Ես այդ մարդուն բացատրեցի, որ քացին չէ, այ տղա, քացին դա էշտ է տալիս։ Կարատեում գոյություն ունեն ոդկով հարվածներ։ 1992 թվականից կարատեդոյի տեսություն եւ պրակտիկայի դասավանդվում բավականաչափ հետաքրքիր առարկա է։ Ճիշտ ասած, ես այսօր հարգելի Գարեգ, ինձ հետ բերել եմ իմ 5-րդ գիրքը, որը վերաբերվում է կարատեի փիլիսոփայությանը։ Հրաշալի։ Ես խնդրում եմ այս գիրքը սա նախատեսված է լայնամասշտաբի ընտրիցողի համար, ներկայացում է կարատեի ամբողջ ուղին, սպիտակ գոտից մինչև սև գոտի, երբ որ վարպետի սև գոտին սկսում է սպիտակել, նա վերադառնում է նորից դեպի սպիտակ գոտի, այսինքն այդ բոլորաշրջանը, երբ որ նա վարպետ դառնալուց հետո վերադառնում է սպիտակ գոտի, նա վայելում է սկզբի բերկրանքը։ Եկեք բոլորս վայելենք այդ սկզբի բերկրանքը, երբ որ սկսում ենք, դառնում ենք վարպետ, նորից վերադառնում ենք սկիզբ։ Եվ արդեն մաքուր զրոյից սկսում ենք։ Այո, դա է վարպետությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես շատ շնորհակալ եմ այս նվերի համար։ Իրոք, խորհրդանիշը։ Սա էլ խորհրդանիշը։ Շատ շնորհակալ եմ։ Եվ ես գրքից 5 անգամ գրել եք։ Ո՞նց է 5-րդ գիրքն է։ Սա 5-րդ գիրքն է։ 5S-ը երբ է դուրս գալիս, 5S-ը։ Գարը 5S-ը դուրս կգա Galaxy S6-ից հետո։ Շնորհակալություն։ Ես ինքս կօգտվեմ եմ այս խորհրդերից, եթե հնարավորություն ունենաք, անպայման կարդացեք։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Եվ հիմա ունենք հյուրեր, ում բոլորն են ճանաչում որպես բրենդ, կամ որպես կայք, կամ որպես ուղղակի աղբյուր, որտեղից կարելի է իմանալ ամենաթարմ եւ սկանդալային նորությունները։ Blog News-ն է այստեղ, բարի երեկո։ Կայքի հիմնադիր եւ գլխավոր խմբագիր Արամ Անտինյան եւ խմբագիր Կարեն Անտինյան։ Բարի երեկո։ Բարի երեկո, բարի երեկո։ Հարգելի սկանդալային Blog News, ինչպե՞ս եք։ Լավ ենք, Գարիկ ջան, շնորհակալություն։ Ուրախ ենք ձեր հյուրը լինել։ Մենք էլ ենք շատ ուրախ, որ այստեղ եք եւ այստեղ հասել եք առանց վնասվածքների, որտեղ ինձ իրոք շատ հետաքրքիր է, ինչպե՞ս եք դուք կարողանում այսպես ռիսկով լինել եւ այսպես անվնաս։ Ո՞նց է լինում։ Մենք միշտ ուժեղ մարդկանց կողքով ենք քայլում, օրինակ այսօր տեսեք ում կողքն ենք նստած, կարատեիստների կողքն ենք նստած, որ մեզ հանկարծ չվնասի։ Հասկացի, իրանց հետևից էլ եկել եք թաքնվում։ Հա, իրանց հետևից էլ եկել ենք։ Աշխարհի չեմպիոնների շրջապատում ենք մենք նստում։ Իրոք ասեք, որ դուք նման սկանդալային
ոնց որ նորությունների համար ճիշտ երկրում եք ապրում երևի, որտեվ այստեղ հայրը մի տեսակ մի քիչ մանր բաներին շատ ավելի շատ տեղ են տալիս, քան ուրիշ երկրներում կարող է տան, եւ հենց այդ լրատվության այդ տեսակը, որ դուք եք օգտագործում, եւ շատ նպաստավոր երկրում է տեղի ունենում։ Ճիշտ ասած չի ասի, որովհետեւ սկանդալը, այս բամբասանքները, ամեն ինչը լավ կարևոր նորություններն ամբողջ աշխարհում է հետարկրում են մարդկանց։ Ու այսպես ուսումնասիրով չեմ ասի, որ հայկական աուդիտորիան շատ է տարբերվում արտասահմանյանից։ Օրինակ այս նոր վերնագրերի տենդենսը, որ նկատում ա, որ հարցականով ա գրվում վերնագիրը։ Օրինակ, չգիտեմ, Մոնիկա Բելուչին մերկ, ասես որ գրում են, է։ Այդ ինչ նորամուծություն ա օրինակ, էլի, օրինակ գրած ա Մոնիկա Բելուչին մերկ, մտնում ես, գրածը ոչ։ Ճիշտ ասած, լավ վերնագիրը գեղեցիկ փաթեթավորման պես մի բան է, եթե դու լավ ապրանք ունես, լավ գեղեցիկ փաթեթավորում ես ու այդպես մատուցում ես մարդուն, մարդը մտնելով բացում է ու տեսնում է իրոք մեր կա Մոնիկա Բելուչին, ինքը սովորաբար մեր կը լինում այ միջայլոց Մայրիս Սայրոսի նման։ Չի, ես համաձայն չեմ, ճիշտ ասած, այդ նույնն է, ոնց որ օրինակ շատ սիրուն փաթեթավորում, ինչ որ նվեր տանես հարսանիքի, բացի մեջը գածելի ոչ մի բան։ Դենց ոնց հազվադեպ են խափում ընթերցողներին, ինձ չի որ մի։ Չէ, օրինակ գիտեք, մի անգամ այսպեսի վերնագիր եղավ։ Արամեն Պետրին մենամերգուն էր Գյումրիում, ես էլ Արամեն Պետրի հետ նվագում էի, այսինքն եղել եմ, վկայել եմ ինչա տեղ ունեցել։ Գարիկ Պապոյանը մերկ, հա։ Չէ, Գարիկ Պապոյանը կարամ տամ, բայց ոչ։ Տեսեք ինչ վերնագիր էր։ Ուրեմն գրած էր Արամեն Պետրի համերգի ժամանակ բոլոր աթորները դատարկ էին։ Գործում ասում չէ, օխր, ես ընդեղ եմ եղել, բոլոր աթորները լիքն էին, մարդ կար վրեն, բան, նեղաց ես մտում կարդամ, գրացա, որովհետև բոլորը կանգնած էին եւ ծափարում էին։ Եվ որ բայց ախը մարդիկ կան, որ չէ, ուղղակի ժամանակ չէր եղել, չէին էլ մտել կարդալ, ով ինձ հանդիպում էր այդ օրերը կամ արամին, ինչի մարդ չեք է, համերգիտ։ Նենց նեղված ենք, ինչ կասեք դրա հարթով։ Ես էլ նեղվեցի, ճիշտ ասած, ինձ լսեցի։ Շատ պատ բան են արել ու։ Հիմա օրինակ վերնագիրեք, բլոգ նյուզի հիմնադիրը նեղված։ Սենց է լինելու, հետո մտել են, բայց նկատակ էր։ Լավ, եկեք շնորհակալություն հայտնենք իրոք, որ դուք այստեղ կաք, մեզ հետ եք, մեր հյուրերն եք, բլոգ նյուզ, խնդրում եմ ծափարեք, բարձր։ Եվս մեկ շատ թանկարժեք հյուրի եմ ուզում ձեզ ներկայացնել, Հմշամարտի ուշադրություն, աշխարհի չեմպիոն 13 անգամ մեծահասակների վետերանների Ժորա Հովանիսյան, բարի երեկո ձեզ։ Ես կարող եմ շարունակել, ԽՍՀՄ բազմակի մրցանակակիր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, և դուք շարունակեք, սանք իրոք դիտկոսներ են, որոնք կյանքի ընթացքում են մարզիչ։ Շնորհակալություն հրավերի համար, Գարիկ ջան, ես 13 անգամ չեմպիոն եմ դարձել, բայց լավ ոչ մի անգամ, ասենք լրագողներին ինչ չեն կանչել, ասենք սենց չեն հրավիրել, ես առաջ անգամա, որ ես գալիս եմ, իմ ոտներով վերնի, ավելի լավ ասենք, շնորհակալ ենք, իրոք, շնորհակալ ենք, որ համաձայնվեցիք։ Մովսես Խորենացի են պարգևա տրվել իշխանանշանով։ Եթե Ռուսաստանի Դաշնությունից դոլգի չես, իշխանանշանով են պարգևա տրվել։ Այդ երևի առաջի մարզիկն եմ Հայաստանը, որ այդ ձևի պարգև եմ ստացել Ռուսաստանի կողմից։ Մեկ է Ֆիլան ինձ գոտիա անվանական, որպես 10 անգամ որ չեմպիոն էի դարձել, անվանական ինձ գոտիա նվիրել։ Ես կարծում եմ, որ երբեք արդեն մարդիկ չեն մոռանա Ժորա Հովանիսյանի անունը, ով 13 անգամ մինիմում կարող են քաշել, որ Հայաստանի Հանրապետության դրոշը բարձր է պահել աշխարհում։ Ես ուզում եմ իմանալ, դուք շարունակում եք ձեր գործունեությունը, ունեք սաներ, մի քիչ պատմեք։ Համարյա ամեն տարի Եվրոպայի կամ աշխարհի մրցանակակիրներ եմ տալիս, դրա համար վաստակավոր մարզիչ եմ Հայաստանի Հանրապետության։ Շատ լավ, ես իրանցով ուրախանում եմ։ Դե մենք բոլորս ենք ուրախանում եւ այդ ուրախությունների հետ նույն առիթները բազմակի անգամ դուք եք ունեցել։ Եկեք բարձր ծափարենք եւ շնորհակալություն ասենք պարոն Հովանիսյանին, որ այստեղ մեր հյուրն է։ Շատ շնորհակալ ենք։ Այս նույն սեղանի մոտ ունենք էլի շատ հանկարժեք հյուր, Your Holiday, այսպես է կոչվում միջոցառումների կազմակերպման։ Այս ընկերությունը բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Your Holiday։ Մի քիչ մեզ խնդրում եմ բացեք փակը գծերը։ Իհարկե, բացեմ մեծ սիրով։ Մենք գործում ենք 2010 թվականից մինչ օրս։ Ինչի Your Holiday, որովհետև կազմակերպենք տոներ տարատեսակ։ Ահա։ Մասնավորապես հարսանեկան, կորպորատիվ, մանկական
Այդպես։ Կընդրեմ մի քիչ պատմեք, օրինակ, ամենատարօրինակ ցանկությունները, որ հայերը ամուսնանալուց ձեզ ձեզնից օրինակ պատվիրել են ձեզ մոտ։ Տարօրինակ դեռևս չի եղել, բայց հուսանք որ հաղորդումից հետո բավական տարօրինակ առաջարկներ կստանանք։ Ամեն դեպքում ռոսկզվից եղել է տարօրինակ, այնքան են պատվիրել, արդեն սովորական է ձեզ համար, բայց մենք որ իմանանք ապա։ Չէ, ամեն դեպքում հիմնականում մեր շեշտը դրված է հարսանեկան միջոցառումների կազմակերպման վրա, որը որ կարծում եմ շատերը իմակ ճանաչեն մեզ, մեր առած գործը։ Շատ լավ, իսկ մարդիկ ովքեր չեն ճանաչում, օրինակ հարսանեկան միջոցառում ասելով, երբ որ մարդիկ ասեն ձեզ դիմում են, ի՞նչ են ակնկալում։ Տեսեք, հարսանիքը կազմակերպում ենք, պլանավորում ենք, հետևաբար առաջարկում ենք բոլոր ծառայությունները, սկսած տորթից մինչև հատուկ էֆեկտներ, մինչև հրավառություն պրոֆեսիոնալ դերասան Տարոսիկ մասնավորապես նաև Տարոսիկ։ Տորթի մեջ նաև տղա, տարբեր են ճաշակները։ Տորթի մեջից որ այդ տղան դուրս է գալիս։ Այո։ Ո՞նտու մենը տորթը։ Տորթը թե տղային։ Տղային, տղային գլուխ են ուտում։ Կան դեպքեր, որ ուտում։ Տորթը ուտում են։ Որև տղան ինձ նման այդ վերարկուով դուրս չի գալիս ամեն դեպքում, այդ տորթին բարև չեն տալիս։ Ես կուզեմ շեշտեմ նաև մեր կայքի հետ կապված նորությունները, 3W Your Holiday.am, որը որ շուտով ավելի նոր կզինվի, կունենանք 3 մասնաբաժին, որը որ առաջին կլինի դա հարսանեկան միջոցառումների կազմակերպումը, երկրորդը դա մանկական միջոցառումների կազմակերպումը եւ երրորդը որը որ կունենանք շուտով տուրիստական գործունեություն։ Արդեն արձակուրդ էսպես կգա։ Այո, այո, այսինքն հարսանեկից հետո միանգամից մարդիկ մեր միջոցով կգնան։ Այո, կգնան։ Հետ վերադառնալ նպատակով իհարկե։ Շատ լավ, այդ պետք էր որ շեշտեք։ Շնորհակալություն Your Holiday KTM եւ Your Holiday միջոցառումների կազմակերպության կազմակերպման ընկերություն։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։